մենակ թե ռեկորդան ենք աշոտյան որ հա հա մերսի արդեն իսկ սկսել եմ զանագությունը այի եկեք սկսենք հացերից ինչ հացը ունենք թե կապված նայնի հետ թե ընդհանրապես մինչև օրս ինչու անցել ենք ով հացը ունի Okay. Ես մի հատ տեղ կոդից հարցում եմ, էլի, որտեղ գրած է for փակագիծ դատարկ տեղադրած կեցորակետած, այդ ինչ նշանակում է, որ դատարկադրած ու կեցորակետ մի անգամ։ 4 օրի մասին է խոսքը։ Այո։ Շատ լավ հարցը։ Ուրեմն մեծ մասը լեզուների բացարձակապես իրանց հետաքրքրու չի մեր հրամանները որտեղ ենք գրում մեր ֆայլի մեջ բացառություններ կան Python-ը օրինակ այդ բացառություններից է Python-ին շատ կարևոր է որ մենք նույն քանակի tab կամ space օգտագործենք մեր հրամանների դասավորելու նպատակով JavaScript-ը պատկանում է C լեզուների ընտանիքին JavaScript, Java, C Sharp, C, C++ եւ մի խումբ նման լեզուներ։ Որտեղ որ խմբավորող էլեմենտը կարծում եմ մատա սպասում, այո, ունինա միանում ամես։ Եկվագան սպասում, Քյանա, բարև Իրինա ջան։ Մենք նոր ենք սկսել Իրինա ջան, բարև։ Ուրեմն, Սարգսի կողմից մի հատ հարց կա, թե ինչ նշանակություն ունի այս for-ի մեջ, որ ցենց փակագիծ ենք բացել, հետո probable ենք օգտագործել, այստեղ space կա, հետո get store-ագետ, հետո նոր գալիս է այս մի հրամանը։ Ուրեմն բացատրում էի, որ JavaScript-ը այն լեզուներին է պատկանում, որտեղ որ կարևորագույն երկու նշանները ծրագրի տեքստը կազմակերպելու համար get store-ագետն է եւ is փակագիծն է, որը curly brace-ն ասում։ Դրան is երկուսի միջոցով մենք կարողանում ենք JavaScript-ին ասել, որտեղ են վերջանում մեր հրամանները։ Դրա համար ես էստեղ get store-ագետ եմ դրել, մեր տողերի վերջում, եւ ոչ միայն, նաեւ էստեղ, նաեւ էստեղ, եւ ամեն տողի վերջում։ Երկրորդը այս փակագծերն են, որոնց միջոցով մենք խմբավորում ենք, օրինակ if-ի տակ կամ for-ի տակ կամ while-ի տակ գտնվող բոլոր հրամանները։ Դա նշանակում է, որ իրականում մենք այստեղ is բոլոր on պետք եւ անկարևոր ոչ կարևոր բաները կարող ենք ջնջել։ Կամ կարող ենք sense դառնալ։ Երկու դեպքում էլ JavaScript-ին ոչ մի տարբերություն չի տալու եւ երկու դեպքում էլ JavaScript-ը կատարելու է մեր ծրագիրը նույն ձևով։ Դա նշանակում է անտեսում է ինքը այս ձևի փոփոխությունները կամ տարբերությունները։ Ինչի համար ես հատուկ այստեղ հեռավորություն էի sense տվել։ Քանի որ JavaScript-ին կարևոր չեն թե ես ոնց եմ դասավորում տեքստը, դա նշանակում է, որ ես հնարավորություն ունեմ հեշտացնելու համար կարդալը զուտ էսթետիկ նպատակներով փոխել իմ տեքստը։ Հաճախ երբ որ
մաթիկ ծրագիր են գրում, իրանք փորձում են հենց անել, որ կարդացողի համար հեշտ լինի, որովհետև համակարգիչի համար մեծ տարբերություն չունի ոնց եմ ես գրում, քանի օրենքների սահմաններում եմ ես գրել ծրագիրը, երկրորդական է, օրինակ երկրորդական է, թե ես այստեղ x-եմ օգտագործում, թե ավելի իմաստալի ինչ-որ անունով մի փոփոխական, նույն ձևով count, կարող եմ count դնել, կարող եմ դնել շատ շփոթիչ մի բան, հա, կարդացողին ուղղակի խանգարող լինի, երկու դեպքում էլ JavaScript-ի համար մեկ է դա լինելու, բայց կարևոր է մարդկանց համար, ծրագրավորողների համար, որ իրանք հեշտացնեն մտքերի փոխանակման գործողությունը իրանց միջև, այսինքն երբ որ ես ծրագիր եմ գրում, ես գրում եմ եւ համակարգիչին հրամայելու նպատակով, նաեւ իմ աշխատակիցների, ընկերների, իմ խմբի անդամների համար, որ իրանք կարողանան կարդալ, հասկանալ եւ ուղղել կամ զարգացնել իմ գրածը եւ ես էլ իրանց գրածը նույնպես։ Այդ իմաստով, քանի որ for-ը իրականում այս փակագծի արանքում երեք տարբեր մասերի է բաժանած, իրա հրամանը, for ամբողջովին հրամանը, եւ այդ երեքը իրարից բաժանվում են կետ ու ստորակետով, որ բադադիր պետք է լինի, այսպես ես չեմ կարող վերացնել։ Ես այստեղ հեռավորություն թողելով բազմապես կարդացողին հիշացնում եմ, որ սա դատարկ եմ թողել, դատարկ եմ թողել նշանակում է, որ դա ուրիշ տեղ է կամ գոյություն չունի, բազմապես ձևա, որ ես ավելի հեշտացնեմ կարդալը եւ ոչ թե բաթացնեմ, բազա այս դեպքում, այս դեպքում առաջի հատվածը for-ի լինում է սովորաբար մեր փոփոխականի նախնական արժեք տալու գործողությունը, որը initialization-ն է, այսինքն իր առաջի արժեքը այստեղ է ստանում, եւ դա մեկ անգամ է միայն կատարվում, եւ վերջի արժեքը այստեղ, ոչ արժեքը, վերջի հատվածը for հրամանի, դա կատարվելու է ամեն անգամ, երբ որ վերջանում է մեր for-ի մարմինի կատարումը եւ մենք բացվում ենք վերև, նախքան որոշելը, թե ինչ ենք, թե գրկնելու ենք, թե չէ, այս երրորդ հրամանը պետք է կատարվի for-ը, դա նշանակում է, որ սա կատարվելու է գրկնակի եւ կատարվելու է ամենավերջում, ամենավերջում մեր for-ի, դա նշանակում է, որ մենք կարող ենք այստեղից վերացնել եւ իջացնել ներքև մեր հիմնական գործողությունները կատարելուց հետո, այս մեր հիմնական գործողություններն են, ես դրանից հետո եմ կատարում գումարումը, եւ դա ինձ առիթ է տալիս, որ ես տպեմ այդ արժեքը, դրա համար իջացրեց ինքներքև։ Հակառակ դեպքում, եթե սա ես դեղադրեմ այստեղ, սա լրիվ եւ լրիվ համարժեք կլինի ամենավերջում դեղադրելու, լրիվ եւ լրիվ համարժեք է սա եւ սա, բարի, միակ պատճառը, որ մենք իջացրել էինք ներքև, որ մենք կարողանանք տպել արժեքը փոփոխությունից հետո, եթե այստեղ լինի, ավելի դժվար կլինի տպել, հնարավորություն մենք այստեղ չունենք, չնայած կարող ենք շրջանցենք դա, բայց բարդ, դժվար գաղթացող մի բան է դառնում, որ անիմաստ է։ Սենց այս դեպքում մենք չենք տեսնում count-ը փոխվեց, ինչքան դարձավ փոփոխությունից անմիջապես հետո, միակ դեպքը, որ մենք կարող ենք սա տպել, այստեղ է դառնում, չէ՞, որովհետև այս երկու դեպքում էլ նույն բանն է տպել, որովհետև count-ը չի փոխվում էս մարմինի ընթացքում, փոխվում է մարմինը կատարելուց հետո ամենավերջում, դա նշանակում է, որ երբ որ մենք count-ը փոխենք եւ երբ որ count-ը այս պայմանը չբավարարի եւ
for-ը ավարտվի, մենք չենք կարողանալ ուտենք։ Հետևաբար վերջի արժեքը մենք երբեք չենք տեսնելու։ Եվ մենք կարող ենք դա փորձել եւ տեսնել։ Տեսնում եք, մենք count-ը դպում ենք նախքան x-ը փոխելը եւ x-ը փոխելուց հետո։ Բայց տեսնում եք, որ նույն արժեքն է դպելու երկու անգամ, ինչի՞, մեկ անգամ այստեղ, մեկ անգամ վերջում։ Մեկ անգամ 6-րդ տողում, մեկ անգամ 9-րդ տողում։ Բայց այս երկուսն են նույնն են, դա գրկնություն է եւ հետաքրքիր չի։ Տեսնում եք, այստեղ ամենավերջում 19-ն է տպում։ 20-ը չի տպում։ Տեսնում եք, 20-ը չտպեց։ Բայց ինչու՞ չտպեց, որովհետեւ մենք իրականում երբ 19 ենք, 19-ին երկուս ենք գումարում, 21-ը դառնում, իսկ 21-ը ավելի փոքր չի գամ հավասար 20-ին, հետեւաբար ավարտվում է մեր for loop-ը։ Բայց եթե մենք այստեղ ներքևի իջացնենք, մենք արդեն կունենանք տպելու, եւ հիմա կտեսնենք, որ մեր թվերը կլինեն 1 3 1 3 5 5 7 Տեսնում եք ոնց է փոխվելու 1 3 3 5 5 7 եւ ամենավերջում 19 21, այս 21-ը այստեղ է տպվում։ Երբ որ count 21-ը մենք դպեցինք, վերև բացացա, 21-ը համեմատում ենք 20-ի հետ եւ տեսնում ենք, որ 21-ը 21-ից մեծ է, ոչ ավելի փոքր կամ հավասար, ոնց մենք պահանջում ենք։ Հետևաբար այս ամբողջը դառնում է ոչ դրական, այսին բացասական է դառնում, եւ դա նշանակում է, որ մեր for loop-ը այլևս չի շարունակվելու։ Հույս ունեմ հարցին պատասխանեցա, բայց նաև վերհիշեցինք, թե for loop-ը ոնց է աշխատում։ Ով ուրիշ հարցեր ունի սրան վերաբերյալ, կամ իմ համար էս պարզ էր, մերսի շատ։ Շատ լավ է։ Ուրիշ հարցեր։ Մենք ընդամենը 4 հոգի ենք, նենց որ կարող ենք ժամանակը լավ օգտագործել մեր հարցերը բազմաբանելու համար, որ ավելի ինքնավստահ առաջ գնանք։ Մի հատ հարց տամ էլի, ինչի վերջում դարձավ 21։ Որտեվ այս 9-րդ տողում մենք երկուս ենք գումարում։ Եվ եթե մենք այստեղ դպել էինք 19-ը, դա նշանակում է count-ը 19-ն է եղել, 19-ը գումարած երկու 20-ը դառնում։ Գնա 21-ը դառնում։ Հետևաբար այստեղ 21-ը տպում։ Չէ, 19-ը գումարած երկու, այսի գումարած երկու է, սա ոնց ենք կարդում։ Կարդում ենք, որ count-ը հավասար է count-ը գումարած երկու։ Նշանակում է, որ այստեղ 19-ն է, 19-ը գումարած երկու 21-ը, եւ 21-ն ենք մենք վերագրում count փոփոխականին։ Հասկացա, շնորհակալություն։ Խնդրեմ։ Աննա մեզ միանում։ Բարև Աննի։ Բարև։ Բայց ուրեմն մենք վերհիշում էինք for loop-ը ոնց է աշխատում եւ ինչից է բաղկացած։ Ես զայնագրում եմ միջայլոց, կարելի է այդ մի քանի ռոբեմ որ բաց թողեցի վերանայել հետո։ Երբ որ մենք փոփոխականների հետ ենք աշխատում առհասարակ, անկախ թե մենք for loop-ի մեջ ենք թե դրսում ենք, մենք պետք է տարբերենք երկու գործողություն, մենք երկու գործողություն ունենք բոլոր փոփոխականների հետ անելու համար, զգսպունք օրեն։ Մեկը գաթալու գործողությունն է, որտեղ որ մենք օգտագործում ենք այդ փոփոխականի արժեքը, մյուսը գրելու գործողությունն է, որտեղ որ մենք փոխում ենք արժեքը։ Երբ որ այս ձևի 9-րդ տողում գտնվող հրաման ենք կարդում, որը համեմատած ավելի բարդ է, քան օրինակ այստեղ x հավասար է 1 տարբերակը, հա, կամ բազմապես այստեղ երբ մենք count-ին օգտագործում ենք որպես գործակից, որ բազմապատկենք x-ով, այս մեկը count-ը երկու անգամ ենք օգտագործում, եւ մեկ
անգամը աչ կողմումը հավասարման նշանին, մեկ անգամ ձախ կողմում։ Կարևորը որ մենք տարբերենք մեր մտքում, թե ինչ ենք անում։ Ինչ որ աչ կողմումը գտնվում, դրանք միշտ և միշտ մենք կարդում ենք։ Ինչ որ ձախ կողմումը գտնվում, դա նշանակում է որ այդ փոփոխարանի արժեքը մենք փոխում ենք։ Իհարկե մենք կարող ենք գրել counter հավասար է 0, հետո counter հավասար է 0 մի անգամ ևս, և այս երկրորդ դեպքում արժեքը չի փոխվելու, որովհետև եթե այստեղ counter 0 դարձավ, չէ, 10-րդ տողում 0 գմնա, բայց մենք չենք խոսում միայն դրամբանական փոփոխության մասին, այլ մենք խոսում ենք առհասարակ գործողության իմաստի կամ նպատակի մասին, եթե ասում ենք մենք փոխում ենք արժեքը, մենք նկատի ունենք, որ մենք փորձում ենք նոր արժեք վերագրել, այդ նոր արժեք վերագրելու արդյունքում կարող է փոփոխություն տեղի չունենա, չէ, բայց մեկա մենք արեցինք այդ գործը, օրինակ ցեզ դա, եթե մենք ինչ-որ տեքստ ենք հավաքում, հա, բանի մեջ, editor-ի մեջ, և վստահ չենք, եթե մենք save էինք արել, թե չէ, մենք մի անգամ եւս ենք save սխմում, եթե նորից այդ file-ը պահպանի ծրագիրը մեր դիսկի վրա, փոփոխություն չի տեղի ունենալու, եթե մենք արդեն save արել էինք իսկականին, հա, բայց միևնույնն է, այդ գործողությունը կատարվելու է, ինքը նորից փորձելու է պահպանել, ճիշտ է, նոր բան չի գրելու, նույն բանն է գրելու, բայց երկրորդ անգամ գրելու է ինչ-որ մի բան, որը գրքնություն է լինելու, նույնն է այստեղ, և դա շատ կարևոր է, որ այս մոտեցումը մեզ դառնա հարազատ և պարզ։ Ուրեմն, այստեղ ինչ է կատարվում, այստեղ մենք մի անգամ կարդում ենք count-ի արժեքը, դրան գումարում ենք երկուս, և արդյունքը ինչ որ ստացանք, մենք վերագրում ենք count փոփոխականին։ Ավելի կոմպակտ համարոտ ձևը նույն բանը գրելու այ էս է, բայց շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ 9-րդ տողը և 10-րդ տողը իրարից չեն տարբերվում, լրիվ նույն հրամանն է կատարվում, այս դեպքում գաղափարապես և պրակտիկորեն, երկու դեպքում էլ մենք count-ը գարդում ենք, երկու գումարում ենք, հետո գրում ենք count-ը, նոր արժեքը count փոփոխականի։ Բազա, այս նույն վիճակը, ես երկու ձևերը բանաձև գրելու, մնացած գործողությունների հետ էլ կարելի անել, օրինակ կարող ենք բազմապատկել, նույն ձևով մենք կարող ենք կոմպակտ ձևով գրել, օքեյ, նաև կարող ենք բազմապատկելու փոխարեն բաժանել կամ հանել, ինչ որ արժեք, նույն սկզբունքով այստեղ կարող ենք կամ բաժանածը սենց գրենք կամ հանածը սենց գրենք, երկու դեպքում էլ նույն բանն ենք անում, օքեյ, ուրեմն երբ որ մենք կարդում ենք մի արժեք, դա կոչվում է պարզապես կարդալ, երբ որ վերագրում ենք արժեք, դա կոչվում է գրել, երբ որ մենք երկու գործողություններն ենք անում մի հրամանում, դա սովորաբար կոչվում է կարդալ, փոփոխել, գրել, read, modify, write են ասում, կամ RMW, read, modify, write, այս կարևոր չէ, որ դրանք իմանանք կամ հիշենք, բայց կարևոր է, որ մենք հասկանանք, որ տարբեր գործողություններ են տեղի ունենում, որ մենք հասկանանք, ոնց կարող ենք դրանք բաժանել ավելի փոքր քայլերի, օրինակ ցեզ տամ, եթե ես ուզում եմ այս նույն գործողությունը կատարեմ ավելի պարզ քայլերով, ես կարող եմ ասել, որ ինչ-որ նոր մի փոփոխական z տնենք անունը, հավասար է count գումարած 2, հետո կարող եմ count-ին վերագրել z,
չէ՞։ Սա էս երկու տողը, էս երկու հրամանները նույն բանն են անելու, ոնց 9-րդ տողում, ոնց 10-րդ տողում։ Այսինքն էս 3 տարբերակները նույն բանն են անում, 9-րդ տողը, 10-րդ տողը եւ 12-13-ը միասին նույն բանն են կատարում։ Պաուզա։ Հաճույք է։ Հա։ Չէ։ Ես չունեմ։ Միջավայրս ասեմ, որ նույնը, երբ որ ասում եմ, ես նկատի ունեմ, ենթադրելով, որ այստեղ հանում ենք եւ վերև եւ երեք տարբերակներում էլ հանում ենք, կամ եթե գումարում ենք, երեքում էլ գումարում, հա։ Նկատի չունեի, որ մեկում եթե հանենք, ուսում գումարենք, նույն բանը կլինի։ Եկեք այստեղ սխալա։ Լավա։ Բարի։ Ուրեմն ես համարով տարբերակն եմ թողելու եւ հետ վերադառնանք, սա կատարենք, ամուսենք, որ բան չենք փոխել եւ նորից մենք ստացանք այս արդյունքը։ Լավ, բարի։ Եկեք հետ վերադառնանք հարցերին եւ դնայինին։ Ես նորից չեմ ուզում ավելի բաթ ինչ-որ մտքերի անցնենք, նախքան որ համոզված լինենք այս ամբողջը մեզ հստակ է եւ ամրապնդված է։ Հետեւաբար եկեք վերադառնանք մեր դնայիններին։ Դնայիններից ո՞ր մի խնդիրը դժվարություն ենք ունեցել անելու։ Առանց ամաչելու ինձ ասեք, ո՞ր մի խնդիրը չկարողացանք լուծել կամ լուծելու ընթացքում ինչ-որ խոչընդոտ կա։ Ով ուզում է առաջինը ասի, ինչ դժվարության հանդիպեց։ Եթե ոչ մի խնդիր չենք լուծել, ուրեմն կարող եք ասել հենց առաջի խնդիրը, որովհետև չեմ փորձել լուծել։ Այդ էլ է դաբերակ։ Ես չեմ ենթադրում, որ փորձել ենք բոլոր խնդիրները լուծել։ Աշոտ ջան, այս տնայինների պահը էլի իմ մեղքն է, սպամ չեմ նայել։ Խնդիր չկա, նախոտ շապտվանից։ Չէ, խնդիր չկա, Սարգիս ջան, մի վատը զգա, նախոտ շապտվանից, տնայիններից։ Հիմա նկատ ունեք առաջի դասի տնայինները, չէ՞։ Այո։ Կան խնդիր, որ փորձեցինք լուծել եւ չկարողացանք, թե ոչ մի հատ չենք փորձել լուծել։ Ես մենակ առաջին դասին եմ եղել, 10-րդ հասկացել էի, բայց հետո խնդիրները չեմ փորձել լուծել, որովհետեւ շատ խնդիրներ եղան ու չկարողացա բացել ու նայել, ընդհանրապես ոչ թե չեմ հասկացել խնդիրները, կներեք իհարկե, բայց ամենամեծ դրսնելու եմ 10-րդ կներեմ կլրացնեմ։ Okay, եթե զբաղված ենք լինում, հասկանալի է, եթե 10 ունենք, ինչ այլոց ասեմ, շատ կարևոր է, որ մենք 10-ի փոխարեն JavaScript չանենք, որովհետև մեկը մյուսին չի փոխարինում, եւ մեկը մյուսին եթե փոխարինի, հետեւանքը կարա ոչ փայլուն լինի։ Հետեւաբար եթե 10 ունեք, եթե ուրիշ կարևոր աշխատանք ունեք, դրանք կատարեք, դրանք առաջնային են, բայց միշտ եւ միշտ փորձեք ձեռքով մի բան կատարել։ Ամեն ինչի նման է ձրագրավորումը, բազմապես passive լսելով կամ անգամ գարթալով չենք կարող նոր բան սովորել։ Միայն կարող ենք նոր բան սովորել, երբ մենք ինքներս ենք փորձում, կիրառում ենք մեր հասկացածը եւ հասկանում ենք, որ մի բան կամ լավ չենք հասկացել, կամ ամբողջովին չենք հասկացել, կամ սխալ ենք հասկացել, եւ փորձում ենք ուղղել, փորձում ենք ավելի բազաբանել եւ գրկնում ենք, եւ փորձում ենք մի քիչ ավել բազաբանել, ասում ենք, հա, ուրեմն sense, եւ հիմա փորձում ենք տեսնել, եթե ճիշտ ենք հասկացել, եւ եթե ճիշտ ենք հասկացել, կարողանում ենք դա օգտագործել, թե չէ, եւ գրկնում ենք, որտեւ անընդհատ հանդիպելու ենք մի բան, որ մինչև վերջ հստակ չի, կամ մինչև վերջ չենք հասկացել։ Դա ընդունելի է իհարկե, բայց քանի չենք փորձում, մենք չենք իմանալու ինչը չենք հասկացել եւ ինչը հասկացել ենք, եւ քանի չգիտենք, մենք չենք կարող բաց թողած բաները ամրապնդել կամ հասկանալ կամ հստակացնել։ Բարի, սա սովորելու process-ն է, այնպես որ շուտ թե ուշ պետք է ձեռքով փորձենք մի բան։ Լավ,
ուրիշ մարդ կա որ ինչ որ խնդիր փոցել ալ ուզել անգախ թե արդյունքը ոնց է ստացվել առհասարակ մեր դնայիններից կամ դնայիններից դուրս ընդհանրեմ ոչ մի բան էլ ես ասեմ եթե երեխեք ինչ որ մեկի մոտ չի ստացում ես repl.it կայքում գրանցվել կամ ռեգիստրացիա անել կամ մուտք գործել ասեք TeamViewer-ով կպնենք դզենք հա շատ լավ դաբերակ այո համաձայն եմ եթե օքեյ ես մի հատ ուրիշ խնդիր ունեմ էլի այս կայքը որ մտնում էի ուզում եմ մի քանի բան փորձարկել մինչև տնային ուղարկելը գրանցվեցի, բայց չգիտեի ու մտնեի, որ կարողանայի այդ կոդերը գրեի։ Եթե դժվար չի, այդ ցույց տվեքել, որ ինչ որ ուրիշ խնդրի առաջ չկանգնեմ հետո։ Հա, խնդրեմ։ Ուրեմն շատ լավ հարց է, մի գրանք։ Ուրեմն սենսա։ Ուրեմն սենսա չէ, առաջի edge-ը բերում։ Ենթադրում եմ, որ լոգին ենք լինում, նմանատիպ բան ենք տեսնելու, չէ՞։ Ուրեմն ինչ եք անում։ Այստեղ հետո ծրագրերն եմ ընտրել։ Այստեղ տեսնում եք, այս ծախ կողմը new repl գա։ Այո։ Այսուհետ վրա ենք սխում։ Այս ցուցակից Node.js-ն ենք ընտրում, որ JavaScript-ի բանն է, դաբերակն է։ Ուրեմն այս ցուցակից Node.js, ինքը ամենազգսվումա, որովհետև ամենահայտնի տաբերակներից է։ Ինչ որ անուն եք դնում, կարող եք դնել test կամ lesson 1, lesson x, skywatch-ի, եւ հետո create եք անում, հենց որ create ենք սխում, այս տեսքով բերում եմ, բայց իհարկե դատարկ լինում, սենց է բերում։ Հետո կարող եք գրել արդեն։ Խնդրեմ։ Եվ hold կտամ, սկսել նախորդ դասի բանով ձրագրով ես միշտ նամակի մեջ դնելու եմ հենց որ բոլորի մոտ կլինի որ դուք սկսեք հենց այդտեղից որ մենք ավարտեցինք որ ավելի հեշտ է դա չէ կարող եք փոխարինել մեր վերջի վիճակը բանի ձրագրի կամ կարող եք ուղղակի աշխատացնել տեսնել ինչա լինում եւ այլն եւ այլն լավ է զգիշվա ուզում եմ ասեմ հիմա ես մտածում եմ ավելի effective ինչ որ լուծում գտնե, որ նամակագության ոնց որ հույսին չլինենք, բայց դե քանի չունենք, նամակով ենք այս հարցը լուծում, հա, կազմակերպելու եւ դնային եւ այլն եւ այլն։ Լավ, բարի։ Եկեք գիտեք ինչ անենք։ Այս կարանք դուք Gmail ունեք, Աշոտ ջան։ Այո, այո։ Դե այդ կարան Google Classroom սարքենք։ Հա։ Google Classroom-ով դեռ արդեն տնայինը դուք դնեք, ի պատասխան ձեզ ուղարկենք տնայինը Classroom-ով միանգամից։ Հա, բազա։ Եթե եթե կապը վատ է, ես մենք ձայնագրում ենք, դենց որ ձայնագրության արդյունքում կարող եք վիդեոն բազավես նորից նայել եւ հույսով եմ այդ հարցը կլուծվի, այսինքն բազավես մի քիչ ժամանակ պետք է դրամադրել, որ նորից նայեք դասի ընթացքը, բայց ցավոք սրդի չեմ իմանում ինչ որ խելացի դաբերակ, որ հիմա կապը լավացնենք։ Օքեյ։ Ես չեմ փորձել Google Classroom-ը, կամ class-ը կարող ենք փորձել։ Բոլոր դեպքերում ոնց ասի ես կհետաքրքրվեմ, կտեսնեմ այս օգան վաղը ոնց ժամանակս կների, կփորձեմ ինչ որ դաբերակներ գտնել, որ միտեղ մենք կարողանանք ոչ միայն խոսալ, այլ նաև ֆայլ փոխանակել հեշտությամբ, իրավօգնել եւ այլն եւ այլն։ Նման մի բան։ Օքեյ։ Եկեք Եկեք փորձենք հենց այդ խնդիրները լուծել, որ դնային էին։ Ուրեմն մեր խնդիրներից մեկը, որ բազապես տպենք բոլոր թվերը 1-ից 20։ Մենք այս խնդիրը արդեն լուծեցինք,
քիչ արագ կարող ենք այս անգամ անել, բայց եթե հարցեր են առաջանում, ինձ խնդրում եմ կանգնացեք եւ ասեք հստակ չի։ Ուրեմն, երբ որ մենք խնդիր ենք լուծում, առաջի բանը որ մենք մտածում ենք, ինչ է անհրաժեշտ լինելու այդ խնդիրը լուծելու համար։ Այս դեպքում, եթե մեզնից պահանջվում է տպել, ուրեմն մենք գիտենք, որ ինչ որ պահի մենք տպելու հրամանը պետք է օգտագործենք։ JavaScript-ում դա console get log-ն է։ Քիչ անսովոր անուն է, ուղղաբար print-ն է լինում կամ նմանատիպ մի բան, բայց բաջարը որ սենց անուն ունի, որտեվ JavaScript-ը հատուկ ինտերնետի browser-ի համար է եղել եւ սա ինտերնետի browser-ի հրաման է իրականում։ Մենք browser-ին ենք ասում, որ ինքը այս տեքստը, որ մենք փոխանցելու ենք, պահբանի իր log-ում։ Log-ը հիմնականում մի հատ ֆայլ է լինում, որտեղ որ գործողությունները որտեղի են ունենում, այնտեղ գրանցում ենք։ Սա պատմական բաժան է։ Ուրեմն մենք ինչ որ պահի պետք է տպենք ինչ որ մեր ուզած արդյունքը։ Երկրորդը գնահատեք մոդուս մի քիչ աղմուկա։ Երկրորդը որ մենք պետք է իմանանք ինչ փոփոխականներ են մեզ պետք, որ մենք կարողանանք հետևել մեր ծրագրի դրամբանությունը։ Օրինակի համար, այս դեպքում մեզ պետք է լինելու գոնե ինչ որ ձևով գնանք ամենաառաջի թվից մինչև վերջի թիվը, այսինքն եթե մենք ուզում ենք տպենք 0-ից մինչև 20, մենք պետք է ինչ որ փոփոխականի միջոցով հաշվենք 1, 2, 3 եւ այլն եւ այլն մինչև 20 հասնենք։ Բացի դրանից, եթե մենք չենք ուզում 20 անգամ նույն բանը գրկնել, օրինակ նայեք ինչ եմ անելու։ Ես ունեք ինչ եմ անում։ Ստագա չէ ինչ եմ անում։ Եվ այլն, եվ այլն։ Ել չեմ շարունակելու, որտեղ անիմաստ է դառնում, եւ ես ձևով կարող եմ խնդիրը լուծել։ Տեսակ, խնդիրը իրականում լուծեցի, ես տպեցի 1-ից 12 բոլոր արժեքները, եւ եթե անհրաժեշտ է, ես կարող եմ նույնը գրկնել մինչև 20։ Չէ, բայց արդյոք ես նույնը կարամ գրկնեմ մինչև 1 միլիոն։ Կարծում եմ մի քիչ դժվար է լինելու, հա, եթե ջանքը այդքան ինձ համար արժեք չունի, ես կարող եմ փոցել 1 միլիոն տող գրել եւ այդ նպատակին հասնել։ Հետևաբար չնայած այս ձևի լուծում ունի այս խնդիրը, սա խելամիտ լուծում չի։ Խելամիտ լուծումը, որ ես օգտագործեմ JavaScript-ի հնարավորությունը, որ ես գրքնություն առաջացնեմ իմ ծրագրի մեջ։ Գրքնելու 2